Ափսոս աղջիկ ես։ Հարցի ինքը տված էլ կպատասխանեի։ Տերված պրծած եմ, էլի չընտրեմ, է։ Ով իրա խերոք պայի։ Սաղ նույն զիբիլն են, չեն կտրում։ Ընտրություններին ում եք աջակցելու, որ քաղաքական ուժի։ Բնականաբար ոչ ներկային, ուժեղ Հայաստան։ Սաղին գիտեմ, բացի ներկա իշխանությունից բոլորին, իմ տան անդամներին ասել եմ, ամեն մեկդ մեկին ընտրեք, որ բոլորն էլ ձայն ունենան, բացի իշխող իշխանությունից։ Ոչ մեկին։ Ցավոտ տանը ոչ մեկին, ոչ ուզում եմ տենամ, ոչ ուզում եմ լսեմ, ոչ անուններն ա պետք, ոչ ազգանունները։ ԿՊ-ին։ Ոչ մեկին էլ չեմ վստահում, չգիտեմ ինչի, չգիտեմ։ Վստահությունը կորցրել են բոլորն էլ, էլի դրա համար։ Այս իշխանության մասին ինչ կարող եք ասել, նորից կցանկանաք նրանք ընտրվել։ Երևի չէ, չէ։ Ես մարդ չեմ տեսնում։ Ոչ մեկին, ասես ջան։ Նոր անուններ նաև կան՝ Սամվել Կարապետյան, Արման Թաթոյան, Գուրգեն Սամվել Կարապետյանը չգիտի հայկական գիր գրականությունը։ Եղավ։ Դեռ չգիտեմ։ Իսկ Դեռ ընդդիմություն թե իշխանություն։ Այ, իշխանություն։ Չեմ ասի։ Իսկ ընդդիմություն թե իշխանություն։ Էդ էլ չեմ ասի։ Ոչ մեկին։ Հələ չեմ գիտա։ Չեմ գիտա ում եմ Հարց ընտրելու։ են գնում, ուզում են իրանց Չեմ կարող ասեմ, ում եմ ընտրում, ում չեմ ընտրելու։ Ես ինձ կընտրեմ։ Բայց ընդդիմություն թե իշխանություն։ Չեմ գիտա հələ հարցը։ Դե վախտը կասենք։ Ով փող բաժանեց, նախ չի ընտրվելու։ Ես մենակ եմ ասում, ամբողջ կյանքում ով փողը բերե բաժանե, ես դրան առաջինը դրան եմ ջնջել։ Ոչ ոք չի բաժանի, Փաշինյանը կբաժանի։ Փաշինյան փող չի բաժանել։ Ես կընտրեմ Սամվել Կարապետյանին։ Ինչու, ինչ հույսեր եք կապում նրա հետ։ Կապ ոչ մի բան չկա, դե տեսնում եմ, որ ես երկիրը ինքը կարա ղեկավարի։ Այդքանը։ Իսկ գործող իշխանությանը չեք աջակցելու։ Չէ, չէ, չէ։ Ինչու։ Դե ինչ աջակցեմ։ Մեր տուն տեղ թողել եք, եկել էստեղ հասել, հիմա ինչ աջակցեմ։ Բայց եթե ձայն լինի, Սամվել Կարապետյանին։ Սամվել Կարապետյանին, ում էլ հույսեր ունես հետը։ Տերված պրծած եմ, էլի չընտրեմ, է։ Սամվել Կարապետյանին։ Իսկ դուք։ Նույնը։ Ինչ հույսեր եք կապում նրա հետ։ Ուժեղ Հայաստան։ Գագիկ Ծառուկյանին կուզենայի։ Ինքը լավ բարերար է։ Ոչ մեկին էլ չեմ ընտրում։ Այդ աստիճան չեմ խորացել հիմա ովքեր են ընտրություններին մասնակցելու, բայց երևի Փաշինյանին։ Դեռ չենք որոշել։ Չգիտեմ, ես ձեզ հարց տամ։ Ուզում եք երկրը անկախ լինի։ Պատկերացրեք, ես ում եմ ուզում։ Հələ չգիտենք։ Կորոշենք։ Փաշինյանը։ Սամվել Կարապետյան։ Ոչ ռուսամետ։ Ճիշտ ասած, արդեն հույսներս կտրել ենք սաղից, որտեղ սա խաբում են։ Բացի Աստծուց սա խաբում են։ Դրա համար արդեն չենք կարող որոշենք ինչ անենք։ Կարապետյանի կուսակցություն կարող եմ։ Նիկոլ Փաշինյան միանշանակ։ Ես ոչ մի քաղաքական ուժի հետ գործ չունեմ։ Չեմ կարող հիմա պատասխանել։ Երևի իշխանություն։ Երևի։ Դոկին։ Էլ չեմ ուզում մանրանա, որտեղ բոլորը ստախոս են, բաց իրանից։ Սամվել Կարապետյան։ Նիկոլ Փաշինյանն է։ Դուք։ Ես ոչ մեկին։ Ներկայիս իշխանությանը գուցե, բայց չեմ ընտրելու ոչ մեկին։ Ով որ լավ ղեկավարի, ով որ մեր մասին մտածի նրան։ Սամվել Կարապետյանի եւ Փաշինյանի միջեւ դեռ չեմ կողմնորոշվել։ Երկու հակադիր։ Այո, այո։ Գաղտնիք է։ Դա գաղտնիք է։ Չեմ ընտրելու։ Որ քաղաքական ուժը, որ Հայաստանի համար լավ բարի բաներ ա անում, կամենում ա, լավն ա նայում, սահմաններն ա պահում, սաղ այսենց, որ մեկը, ասեմ, Գագիկ Ծառուկյան, Սամվել Կարապետյան, այ դրանց թող ընտրեն, ոչ այսօրվա իշխանությանը, էդի հաստատ։ Ոչ մեկին։ Ով իրա խերոք պայի։ Սամվել Կարապետյանին եմ ընտրելու ես։ Որտեւ նոր ուժ ա, նոր ծրագրեր են առաջարկում, որ իմ սրտով ա։ Ինչ ասեմ, ես հներից հոգնել եմ ես, ազնվորեն ասած, չեմ ուզում էլ։ Ոչ մեկին չեմ մասնակցելու ընդհանրապես քվեարկությանը։ Բայց նոր նոր Չէ, անուններ։ ես շատ լավ գիտեմ, ես էլ եմ ես քո գործը տարե, ոչ մեկին չեմ մասնակցելու։ Ոչ մեկի։ Ոչ թոշակատալի, ոչ բան։ Սնանկացած ապրում ենք, քուր ջան, բա էլ։ Ինչին։ Ինչին հավատանք։ Ամեն տարի խոսք են տալի թոշակը բարձրացնեն ու մնում ենք էլի տենց նույն թոշակի վրա։ 40,000-ով ապրում եմ։ Ոչ մեկի։ Սաղ նույն զիբիլն են, չեն կտրում։ Ես որ չեմ մասնակցում, չգիտեմ։ Ներկա իշխանությանը։ Իսկ դուք։ Ես չեմ կողմնորոշվել եւ ոչ մեկին էլ չեմ ճանաչում։ Ոչ հին, ոչ նորի ցանկություն էլ չունեմ։ Որովհետեւ Ես գլուխ չեմ հանում։ Ոչ մեկի։ Ոչ մեկին։ Ճիշտն ասած, չգիտեմ, չեմ մասնակցել այսքան ժամանակ, չեմ մասնակցի։ Ես ուզում եմ մնա նույնը։ Ոչ մեկին չեմ մասնակցելու։ Իմ կարծիքով չեմ բան անի։ Չեմ ընտրի ոչ մեկին։ Ոչ մեկին։ Ոչ մեկին։ Մենք փախստական ենք, ոչ մեկին չեմ ընտրի։ Երևի Նիկոլ Փաշինյան։ Ոչ Նիկոլին։ Նոր անուններ կան նաև։ Գիտեմ, անուններ կան, բայց ոչ Նիկոլին։ Խելացի մարդիկ են, Արման Թաթոյանը, բոլորն էլ խելացի են, շատ հավանում եմ։ Տեսնենք, ընտրությունները գան, մենք կընտրենք։ Ոչ մեկին։ Քաղաքացիական պայմանագիր։ Նա չգիտեմ։ Մենակ Նիկոլայական չէ մնացած։ Չգիտեմ։ Նիկոլ Փաշինյան չեք ուզում ընտրեք։ Ինչու՞։ Վայ լավ էլի։ Իշխանություն։ Ոչ մեկին չեմ տալու։ Մեկը այդ ուժը չեն թողելու անցնել, սա ծխի խոսամ։ Անցնելու է այն, ում որ փող են տալի, ով փող ունի, իշխանություն ունի, կռիվը սրանց մեջ է այդում։ Ես կուզենայի ընտրեի հայամետ ուժի, որը շանսեր չունի անցնելու։ Այ հոկտեմբերի 27-ի նման սաղին վարի կտան։ Ես իրանց պետք է ընտրեի, բայց քանի որ հայ ես, դու Հայաստանում իշխանության չեն թողի դու գաս։ Հիմա կռիվ են տալի թուրքամետները եւ ռուսամետները։ Կարապետյանը, որ Մոսկվայից եկավ ստե, պատահական միլիարդներ, միլիարդները թողեց եկավ։ Ոչ, հանձնարարություն տվեցին, ասացին՝ կեթաս Հայաստան, կդառնաս հայկական Իվանիշվիլի։ Իսկ Նիկոլին էլ են ուժը որ բերել է, զանգում են թուրքերը, ասում են Մասիսը կասես ձերը չի, Մեղրին ձերը չի, Երևանն էլ Երևան է։ Հիմա ինձ ասում եք ցանցից որին կընտրես։ Շունը շանգելին կընտրեմ, այն չաղ շունը։ Ուրա, ստե որ պարկած էր, գնացել է։ Ավելի լավ է էդ լինի, քան դրանցից որևիցե մեկը։